Ծիրանի բան հետ կապված ինչ նորություն կա։ Արդեն 10 օրից ավելի է չի լռում Հայաստան խմբակցության падգամավորի հեռախոսը, զանգերը Լարսից են, Հայաստանից Վրաստանի տարածքով դեպի Ռուսաստան Ծիրան արտահանողները Գառնիկ Դանիելյանին են բողոքել, որ գրեթե 2 շաբաթ է Ծիրանով բեռնված մեքենաներին չի հաջողվում Ռուսաստանի տարածք մտնել։ Այսօր Դանիելյանը ծանր նորություն է ստացել վերին Լարսից, Ծիրան արտահանողները քոռու փոշման վերադառնում են։ Ռուսաստանից Հետ են ուղարկել Հայաստան։ 250-ից ավելի բեռնատար է ուղևորվել դեպի Ռուսաստան, դրանցից միայն 50-ն էր անցել Ռուսաստանի սահմանը, մյուսները Վրաստանի տարածքում էին մնացել։ Ռուսական կողմը ասել է, որ փաստաթղթային ոչ ճիշտ ձևակերպումների հետ կապված խնդիր կա, որոշները նշում են, որ որակի հետ կապված ինչ որ խնդիրներ են առաջացել։ Իրական պատճառը քաղաքական է, նկատում են դիմադիր падգամավորը։ Ըստ իմ տեղեկությունների, խնդիրը խորքային է, այն առումով, որ կախված վերջին շրջանում Վրաստանի ընտրությունների հետ Հայաստանում տարբեր կազմակերպություններ փորձել են միջամտել, ազդեցություն ունենալ, ընդդիմության ֆինանսավորվել են, դրսից ֆինանսավորել են, հետո այդ ֆինանսական միջոցների հոսքը ապահովել է Հայաստանի միջոցով, նաև այդ խնդիրը կա։ Ըստ Դանիելյանի պատճառներից մյուսն էլ այն է, որ Թբիլիսին լուրջ պլաններ ունի ԵԱՏՄ շուկայում իր տեղն ամրապնդելու համար։ Վրաստանն էլ է ԵԱՏՄ շուկայում մրցակցում Հայաստանի հետ, գիտեք, իրենք էլ են արդեն սկսել շատ ակտիվ աշխատել են ուղղությամբ, որ այդ շուկան ապահովեն իրենց կոնյակագործությամբ։ Հայ կոնյակագործների վիճակն ավելի վատ է, արդեն 2 ամիս է հայկական կոնյակ չի հասնում ռուսական շուկա։ Ամեն անգամ էկոնոմիկայի նախարարը ստում էր, ասելով, որ բանակցություններ են գնում, հանդիպումներ են ունենալու, շուտով այդ հարցը կլուծվի։ Վերջի իր, այսպես ասած, խոստումը դա այն էր, որ Վրաստանի գյուղնախարարը կգա Հայաստան եւ այդ խնդիրը կհարթվի, բայց այս ամիսների ընթացքում որևէ մի հոդաբաշխ խոսք չեն ասել։ Ըստ падգամավորի այս ամիսների ընթացքում միլիոնավոր դոլարների վնասներ են կրել հայկական կոնյակ արտահանողները։ Իմ հաշվարկներով մոտավորապես մեկ բեռնատարի մեջ մոտ 20,000 շիշ կոնյակ կա եւ այսինքն եթե մենք հաշվարկներ ենք անում մոտավոր մեկ ֆուրի այսպես ասած գինը կազմում է 70-80,000 դոլարին համարժեք դրամ։ Նույնը սպառնում է այգեգործներին, միջնորդներին ու բեռնափոխադրողներին, կարծում է падգամավորը։ Էկոնոմիկայի նախարար վարչապետ սրա անմիջապես պատասխանատուներն են, դա նաև ինչ որ միտեղ մեր գյուղատնտեսությունը ճնշելու, հետագայում նաև հայկական գյուղ ապրանքները թուրքականով փոխարինելու։ Ըստ Դանիելյանի, արտահանողները փորձել են իրենց հարցերի պատասխանները ստանալ Ռուսաստանում Հայաստանի մաքսային կցորդից։ Վերին Լարսում Փաշինյանի նշանակած կադրը անարձագանք է թողել արտահանողների հարյուրավոր զանգերը։ Ալբերտ Սերոբյան, Կարինե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։